Չինաստանում Բայդի ընկերությունը կառուցում է աշխարհի ամենամեծ քաղաք ավտոարդյունաբերական գործարանը։ Այն գտնվում է Չինաստանի Հենան նահանգում։ Նրա մակերեսը կազմում է 130 քառակուսի կիլոմետր։ Սա 20%-ով ավելի մեծ է, քան Փարիզի տարածքը և համեմատելի է Սան Ֆրանցիսկոյի հետ։ Այստեղ տարեկան արտադրվելու է մինչև 1 միլիոն էլեկտրամեքենա և հիբրիդ։ Գործարանի շինարարությունը բաժանված է 8 փուլերի։ Շինարարության ավարտից հետո այստեղ աշխատելու է ավելի քան 200 հազար մարդ։ Նրանց համար կստեղծվեն ոչ միայն աշխատատեղեր, այլև հարմարավետ միջավայր։ Կառուցվելու են հանրակացարաններ, մարզային գոտիներ և հանգստի տարածքներ։ Համեմատության համար Տեսլայի Նևադայում գտնվող գործարանի տարածքը ընդամենը 12.7 քառակուսի կիլոմետր է։ Սպասվում է, որ շինարարությունը կավարտվի 2026 թվականին։ Դրանից հետո գործարանը կդառնա էլեկտրամեքենաների արտադրության հիմնական կենտրոններից մեկը։ Ի՞նչ ես կարծում, կարո՞ղ է այս գործարանը նվազեցնել Տեսլայի վաճառքը։ Գրիր մեկնաբանություն։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։